դասեր չկաղող հայերիս։ Շնորհակալություն Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին, ազերիների երեկվա ամբարտավան պահվածքին համարժեք վերաբերմունք ցուցաբերելու համար։ Այո, Իրանը շատ ճիշտ է կողնորոշվել։ Հայաստանի հարավային դարպասի անգամ 1 մետրանոց տարածքի գրավումը թուրքերի կողմից կդառնա Իրանի Աքիլեսյան գարշապարը։ Ես հարգում եմ այդ ազգին, նա պահեց իր մեծ և հզոր պարսկական հողը, որովհետև դավաճաններին գլխատում էր տեղում, ինչպես ծովից ծով Հայաստանի ժամանակ Տիգրան մեծ ներանում, ոչ թե գրավով բաց էր թողնում, որ երկիր կորցնի ու անպաշտպանվածության մեջ մնա դարեր, այն ինչ արեցինք ու դեռ շարունակում ենք դասեր չկաղող հայերս։ Սթափ լինենք և դիվանագիտորեն սեղմենք Իրանի ձեռքը, առանց պետական հրապարակումների։ Վերջապես սայլը տեղից սկսում է շարժվել։ Իրան, պաշտպանիր քեզ, քո թշնամին ահավոր Նենգե։ Հրապարակախոս բանաստեղծուհի Ռուզան Ասադրյան։ Են մի հատ ամբաստանյալ Քոչարյան Ռոբերտ կա։ Դրա փաստաբաններից մի հատ իրեն սահմանագրագետի տեղ դրած գազանանոցի ազատ վանդակի բնակչի հայացքով մի նախկին երիտասարդ կա։ Ուրեմն, սա գնացել է Արցախ, Ստեփանակերտի մանկական հիվանդանոցի արջևից մի սրտաճմլիկ տեսարաններով աղեղորում արցունք թափելով ուղիղ եթերեր մտել։ Քիչ էր մնում, ուզում էի հավատալ, որ այս խեղկատակը իսկապես այդքան անհանգստացած է հիվանդանոցի երեխաների ցուրտ սենյակներում գտնվելու փաստից։ Խոսքը Արցախում մի քանի օր գազ չլինելու պատճառն էր, երբ այդ չակերտավոր հայրենասերը իբր մտահոգված ցուրտ հիվանդասենյակներում գտնվող երեխաների մասին իր սրտաճմլիկ ելույթներ ունենում։ Աչքիս առաջ եկան ցուրտ ձմռանը հյուսիսային պողոտան կառուցելու նպատակով այն ժամանակվա Երևանի Բյուզանդի փողոցից իրենց տներից ստիպողաբար բռնի ուժով, ծեծ ու ջարդով տարհանվող ընտանիքները իրենց փոքր երեխաներով։ Եվ նրանց փողոցներում հայտնվել է ձյան տակ, սառնամանիքին գիշերներն անցկացնել է։ Ու այս հայրենասեր ձևացող երևույթը այդ տարիներին նույն այդ երեխաների հասակակից էր, կամ մի փոքր ավելի մեծ։ Եթե այս խեղ կատակը իսկապես այդքան մտահոգ է Արցախում մրսող երեխաների համար, ապա հիմա ինչպես է կարողանում ներել իր շեֆին այդ տարիներին բազմաթիվ փոքր երեխաներին անօթևան թողնելու համար ձմեռվա այդ սառնամանիքին։ Լավ գիտակցելով, որ այստեղ հարցը վթարի մասին է, այն էլ թշնամու տարածքում, իսկ այն ժամանակ դիտավորություն իր շեֆի կողմից, ավելի ճիշտ թշնամություն, հաշվեհարդար, վրեժ, կոտորած սեփական երկրի ժողովրդի հանդեպ։ Ու հիմա այս ամենից հետո սրան նման անհայրենիքները այդ ամենին շատ նորմալ նայելով իրենց սրբերի տեղ դրած փորձում են մեզ ժողովրդից համոզել, որ ժողովրդի մասին մտածող են, երեխայասեր են։ Լավ, որքան կարող է սրանց լկնությունը անսահման լինել։ Ո՞վ են սրանք, սրանց երակներով ինչ է հոսում արյան փոխարեն։ Սրանց նման անհայրենիքները դեռ որքան պիտի իրենց սրբի տեղ դրած փորձեն ժողովրդին իրենց ատելությամբ լցված դիմակի տակից հաճախոսություններով շեղել։ Գրիգոր Ֆնդիկյան։